Սարգսյան, մայիսի 9-ի կարևորությունը ո՞րն եք համարում ամենակարևորը, հա, հաղթանակի մեջ ո՞րն է ձեզ եւ արդյոք ամենակարևոր հաղթանակն է, որ մայիսի 9-ը չլներ, մյուս հաղթանակները Շուշիի ազատագրումն էլ չեր լինի։ Մայիսի հաղթանակը մեծ նշանակություն ունի եւ Ռուսաստանի համար, եւ Հայաստանի համար, որը դրանից հետո մյուս հաղթանակներ են տոնել։ Դուք ինչ եք կարծում, հիմա վետերանները Հայաստանում գնահատված են պատշաճ ձևով, թե ոչ։ Իհարկե ոնց գնահատված են։ Միշտ էլ բոլոր տարածքներում էլ գնահատված են, բոլորն էլ հիշում են, մարդ ու պատիվ իրենց ովեր կան։ Ամենակարևորը ամեն մարդ իր չափով հիշում է եւ գնում է իր շնորհակալությունը հայտնելու իրենց հիմնական վերաբերմունքը, ուշադրությունը իրենք հարգանքը մատուցելու վետերանների հանդեպ։